Ողջույն բարեկամներ, միջև հիմնական թեմաներին անդրադառնալ ուզում եմ մի հատ իրար հետ այս մասին խոսենք անպայման էլի։ Ասում եմ, եթե ուզում եք լավ մարդ մնաք, լավ մարդ լինեք, լավամարդ լինեք, հարաբերությունների մեջ մի խանգարեք մարդկանց ստատել։ Այո, սա լավամարդ եղի, մի խանգարի, որ մարդիկ սուտ խոսան, որ համատարած ամեն ինչ լինի ստի մեջ։ Սա գիտեք, երբ լավ, երբ որ վիճակը նորմալ է, ստանդարտ է, եւ մեկին պետքա որ ինքը չթշնամանա շրջապատի հետ։ Սա մեր իրականությանը չի համապատասխանում։ Սա ուրիշ դեպքերի համար է ասած։ Իսկ մեր պարագայում հակառակն է եղել։ Մենք թողել ենք, որ շրջապատում բոլորը ստեն անարգել։ Չենք խանգարել, լավամարդ ենք եղել, վատամարդ չենք եղել, չենք ասել, սուտ ես խոսում, ստում ես։ Ու սա բերել է այս հետևանքներին, ինչ որ մենք ունենք։ Իհարկե կարելի է լավամարդ լինել, թողել որ մարդը հանգիստ ստի, հա, ասում եմ, սիրում եմ ստել, լսել սուտը, երբ որ գիտեմ ճշմարտությունը։ Հա, կարելի է եւ տենց էլ ապրել։ Բայց եթե դու պատրաստ ես նաեւ դրա հետևանքները կրել, որովհետեւ ստի հետևանքները հենց հիմա ինչ որ Հայաստանում կատարվում է, դա համատարած կեղծիքի ու ստի արդյունքն է։ Բայց ոչ միայն Հայաստանում այդպես։ Հիմա ոսնես աշխարհին այսօր մեծ կտավներով էլ ենք նաև նայելու, նույնը կատարվում է աշխարհի մասշտաբով։ Իսկ հիմա հայտարարություն Վարդան Ղուկասյանի կողմից։ Մի հատ լսենք այս փոքրիկ տեսանյութը։ Դոկ կուսակցության լրատվականը հանդես է եկել հայտարարությամբ Վարդան Ղուկասյանի անհապաղ ազատ արձակելու միջնորդությունը մերժվեց։ Ուշադրություն, որևէ բլոգեր, թելեգրամյան կամ ֆեյսբուքյան էջը մեզ հետ կապ չունի։ Վարդան Ղուկասյանն ունի միայն մեկ թելեգրամյան ալիք եւ մեկ ֆեյսբուքյան էջ, սակայն դրանք ներկայումս չեն օգտագործվում։ Այժմ պաշտոնական տեղեկատվությունը տարածվում է միայն Դոկ կուսակցության լրատվականի էջի միջոցով։ Եթե որոշվի որևէ հավաք կամ ավտոերթ կազմակերպել, ապա այդ մասին հայտարարություններ կարվեն բացառապես Դոկ կուսակցության լրատվական էջով։ Արգելվում է Վարդան Ղուկասյանի անունն օգտագործել անհատական շահերից ելնելով։ Զբաղվեք ձեր գործերով, զերծ մնացեք ապա տեղեկատվությունից։ Ովքեր փորձեն խեղաթյուրել իրականությունը կամ հանդես գալ Վարդան Ղուկասյանի անունից, շատ վատ հետևանքների առաջ կկանգնեն։ Մենք տեսնում ենք բոլորին եւ ամեն ինչ լավ կհիշվի։ Եվ այսպես ես վաղը կամ այսօր անպայման զրույց եմ ունենալու, արդեն պայմանավորվել ենք Վարդան Ղուկասյանն էլ սպասում է այդ առիթին զրույց ենք ունենալու իրար հետ։ Ես անպայման ամեն ինչ կտեղեկացնեմ։ Այն մարդիկ, որոնք զբաղվում են Վարդան Ղուկասյանի գործով, խնդրեցին, որ ես այս տեսանյութը անպայման ցուցադրեմ եւ ասեմ երկու կարևոր հանգամանք։ Իսկ Telegram-յան եւ Facebook-յան ալիքները ինքը չի կարող օգտագործել, որովհետեւ հասանելի չի իրեն։ Հասանելի չի։ Ցանկացած այլ տեսակի հայտարարություն իր հայտարարությունները չեն, որովհետև այս կարգի մանիպուլյացիաներ կարող են շատ լինել։ Եթե կոնկրետ ինչ-որ մի բան լինի, հա, ես կասեմ, այսինքն իրենք կասեն ինձ, ես կասեմ, ես չեմ ասում, որ միակ աղբյուրը ես եմ լինելու։ Ես տենց բան չեմ ասի, քանի որ կոռեկտ չի ինչի, բայց այն ինչ որ ինձանից կլսեք, անպայման դա գալիս է Ուղիղ Վարդանից եւ կամ իր աջակիցներից, ովքեր իր գործերով զբաղվում են։ Եվ այսպես սպասենք վաղը կամ այսօր ես արդեն գիտեմ կտանք այդ ձևը ինձ օգնեցին այդ բանով, հա, այդ ինտերնետով։ Ես ունեի ու չէի կարողանում դա օգտագործեի, մի խոսքով նախապատրաստեցին, երևի ես վաղը զրույց կունենամ ուղիղ իր այդ վիդեոկապով եւ հետագայում ձեզ կներկայացնեմ իր պատգամները։ Այսօր Las Vegas-ի TV-ն եւս մի ռեպորտաժ է պատրաստել Վարդան Ղուկասյանի։ Man described as a political refugee remains held here in an ICE facility as a judge declines to release him. Now this man is from Armenia and his supporters want President Trump to now get involved. So some of them even attending a մի խոսքով ասեմ, ոնց որ ես մոռացա ասել, որ գրավով դուրս գալը մերժվել է։ Սա այդ մասին է ասում նաև այս հաղորդումը, որ դատավորը գրավով դուրս գալն է մերժել։ Federal hearing downtown today, and also speaking with 8 News Now reporter Joshua Peguero. It's a story you'll only see on 8.
David Denise Vardan Hukasyan has been inside the ICE Henderson detention facility for almost a month. There was hope. Սա նույն լրագրողն է, որը եթե սարսազրույց է ядել, էլի ասում է, որ արդեն մեկ ամսից ավել է Վարդանը բանտում է եւ այստեղ գնաց առաջ Hope for supporters today that a federal judge would release him, but that did not happen, and Hukasyan remains in legal limbo. Եվ ասում է այսօր պետք է որ իրան ազատ արձակային, բայց դա չեղավ եւ նա մնում է կալանքի տակ He's not a criminal. Even I don't know, like 2 or 3 years he lives in this country, United States, and he never did anything bad. So even they can check his background. Եվ Գայանը Մանուկյանն է ասում, որ նա կրիմինալ չի, նա արդեն քան տարի ապրում է այս երկրի մեջ եւ ոչ մի խախտում չի արել, կարող եք նրա անցյալը ամբողջ ստուգել։ Diana Manyukan went to Monday's hearing for Hukasyan's release. This was his 3rd time appearing before a federal immigration judge. His public defender told them things seem positive. Basically, she stated that it's gonna be. Եվ ասում է իր բանը չհասկացա ինչ է ասեց հասարակական պաշտպան։ Ես կարծում եմ Վարդան Ղուկասյանի պաշտպանները հասարակական չեն։ Չգիտեմ, սա վրիպում էր, թե ես սխալ ինֆորմացիա ունեմ, բայց ես չեմ կարծում Վարդան Ղուկասյանի պաշտպանները լինեն հասարակական պաշտպաններ, սա իհարկե ճշտման կարիք ունի։ Ամենապես այդպես ասեց։ Be like everything positive, so hope, and we prayed. Manyukan visited him Sunday at the Henderson detention facility. He's been held since February 20th. She says he is upbeat but understands if he returns to Armenia, he could face death. I mean, the judge. Եվ ասում է հանդիպել է Գայանը Մանուկյանի հետ եւ բոլորը հասկանում են, այսինքն բոլորը ասում են այդ մասին, որ իր վերադարձը Հայաստան դա մահ է իր համար։ To do like a fair decision and save Vartan and his mother's life of keeping him in this country. According Մի խոսքով ասում եմ, որ դա պետք է անպայման մնա երկրում, ինքն էլ մայրն էլ, որպեսզի իրենց կյանքը պաշտպանվի։ Ինձ ասացին նաև, որ հաջորդ դատը լինելու է ապրիլի 25-ին թե 27-ին։ Կարծեմ ես որ դատան չեմ հիշում հիմա։ Այդ կողմերը լինելու ամեն դեպքում դա 1 ամիս եւ ավել։ 1 ամիս եւ ավել, ճիշտ ասած ինձ հասկանալի չի այդքան ինչու պետքա երկար տևի, բայց սա այն ինֆորմացիան է, որոնք կիսվել են ինձ հետ եւ խնդրել են ձեզ փոխանցել։ Դու կարող եք վստահել, կարող եք չվստահել, բայց ես ինձանից ոչինչ չեմ անում, որովհետեւ ես սովոր եմ իմ ասածների համար պատասխան տալ, իշխանով դա արդեն երևի նկատել եք։ Գնանք հաջորդ թեմաներին։ Եվ այսպես Հայաստանի ղեկավարությունը քննարկում են, որ պատրաստ են արդեն ստորագրելու այդ չարաբաստիկ պայմանագիրը խաղաղության։ Ես ասեմ ավելին, ես ուսումնասիրություն կարգացի, որ պատրաստ են նույնիսկ միակողմանի ստորագրել։ Միակողմանի ամեն ինչ անում են, որ ստորագրեն։ Մենակ ստորագրեն, որ իրանց տակ ինչ-որ մի բան մնա։ Բայց Ադրբեջանը չի շտապում եւ Ադրբեջանին դա պետք չի։ Դուք տեսել եք մի բան, որ դժվար կողմը ինքը ավելի շահագրգռված լինի, որ ինքը շուտ հանձնվի, քան այն պահանջող կողմը։ Դες բան տեսել եք։ Սա երևի բացառիկ դեպք է Հայաստանի պատմության մեջ։ Եվ կարծում եմ համաշխարհային պատմության մեջ է սա բացառիկ բան։ Հիմա ես ուզում եմ խոսքս ուղղեմ խորհրդարանում նստած եւ ազգային ժողովում падգամավորի մանդատ ստացած եւ այսպիսով Հայաստանի կառավարություն ձևավորած մարդկանց։ Պարզ հարց եմ ուզում տամ։ Ձեր մեջ գոնե մի հատ մարդ կա։ Get make։ Ես տեսեք շատ բան չեմ ուզում, հայոյանք չեմ տալի, չնայած արժանի եք հարկանի հայոյանքների, բայց հարց, պարզ հարց։ Ձեր մեջ մարդ կա։ Ասենք ձեր մեջ մարդ կա, որ հասկանում է ինքը ինչ է անում։ Պատկերացնում է դրա հետևանքները։ Լավ, միթե կարելի է այսքան անասնանալ։ Ոնց է հնարավոր այսքան անասնանալ ու հաշիվ չտալ ինչ եք դուք անում մեր ազգի հետ։ Չէ՞ որ սրա հետևանքները ձեր կողքով չեն անցնելու, ձեր բարեկամների կողքով չեն անցնելու, ձեր ընտանիքի կողքով չեն անցնելու։ Սա սոսկալի հետևանքներ ունենալու։ Ես հարց եմ ուզում տամ։ Դուք հասկանում եք ինչ եք անում։ Հիմա սրանց աջակցող դրսում ստորագրություններ հավաքող, ստատուսներ գրող, այդ ռուսական ամբողջ մեդիան, այդ 5-րդ շարասյունը, ինքը հասկանում է, որ Նիկոլից իրենք ոչինչով չեն տարբերվում մեծ հաշվով։
իրենք իրականացնում են նույն գործը, այլ ֆունկցիա են իրականացնում, այլ ֆունկցիա։ Այսինքն մեքենայի նման վրա մենակ շարժիչն ու փոխանցման տուփը չի։ Կան հազարավոր դետալներ, չէ՞։ Ամեն մեկը իր ֆունկցիան է իրականացնում, որպեսզի այդ մեքենան գնա։ Եվ ես հարց եմ տալի, դուք այդ մեքենայի ոչ շարժիչն եք, ոչ փոխանցման տուփը ասենք, բայց դուք եթե չաշխատեք, այդ մեքենան կանգնելու է։ Հարց. ձեր մեջ մի հատ մարդ կա։ Ես հələ չեմ տեսել իմիջիալոց, ուշադիր նայում եմ, որ ռուսական ագենտուրայի այդ պաշտպաններից, այդ ռուսական թևից, հա, այդ 5-րդ շարասունից, գոնե մեկը, որ դժգոհ է Նիկոլից, պահանջի ասին չի ձեր մանդատները ված չեք դնում։ Ես չեմ տեսել, ոնց որ սրանք ուղակի գրազ են եկել, որ իրանք մենակ դժգոհում են Նիկոլից։ Իրանց վրա սենց բան է, մետադիշկեն իջացած է։ Դուք իրավունք ունեք դժգոհել մենակ Նիկոլից։ Վերջ, ուրիշ պահանջ չներկայացնեք։ Դա ձեր գործը չի։ Դուք դժգոհ եք Նիկոլից, Նիկոլը թող իր գործն անի, բայց հանգարց չպահանջեք, որ ինքը դադարեցնի այդ գործունեությունը, այսինքն իրան ովքեր որ օգնում են, ովքեր իրենց լեգիտիմություն են տալի, չեն ցելում խորհրդարանը, քաղաքական ճգնաժամ չեն ստեղծում, օրենսդրական ճգնաժամ չեն ստեղծում, հա։ Իրանցից հանկարծ դուք բան չուզեք։ Դուք իրանց աջակիցներն եք, իրանք ընդեղել, իրանց հստակ իրանց ծրագրերն անում են իրանք։ Հստակ։ Բողոքում են Նիկոլից, կռվ են տալի Նիկոլի հետ, քննադատում է, բայց Նիկոլը անխափան ընդվորում, շատ հանգիստ, առանց դողալով, առանց հիստերիայի մեջ ընկնելու, շատ հանգիստ իր կործանարար, ասում, կործանարար գործը անում է։ Եվ այս ուզում եմ նորից վերադառնամ նրան, ինչ որ ես սկսեցի հաղորդումը։ Ամեն մեկը թող այսօր ինքը իր համար մտածի, ամեն մեկը, որ աշխարհում այլևս ինքը մարդ չունի, որի վրա կարող հույս դնի։ Անցավ Սերժի ժամանակները, Քոչարյանի ժամանակները, Լևոնի ժամանակները, որ կարող է դու դժգոհ լինել, կարող է դու գոհ լինել, բայց էգզիստենցիալ վտանգ բոլորիս համար, sense, հա։ Հենց այդ պահին չկար։ Այո, հեռանկարը ամեն ինչ տալիս է, բերում է դրան, որ հեռանկարային իմաստով բերելու է դրան։ Եթե, ասենք, 10 տարի առաջ ինչ որ մեկը կարող մտածեր, դե լավ ինձ ինչ է եղել, որ երեխաս փոքր է, բանակի տարիքի չի, չնայած 5 տարի հետո ол բանակի տարիքի չէր, տարան բանակ ու դիտավորյալ սպանեցին։ Այդպես բան չի լինի, որ անհետևանք մնա։ Այսօր մտածելու նույնիսկ ոչ թե մեզ 5 տարի հետո է լինելու ողբերգությունը։ Դեմերը սա կանգնած արդեն։ Հələ տեսեք աշխարհում ինչ է կատարվում։ Հələ տեսեք Սիրիայում ինչ եղավ։ Հələ տեսեք հիմա Ուկրաինայում ինչ է լինում, Գազայում ինչ է լինում, ինչ անում Դոնալդ Թրամփը ընդհանրապես աշխարհի հետ։ Եթե ասենք գոնե 5 ամիս առաջ կար ստատուս քվո, զսպող մեխանիզմներ, այսօր չկա։ Ասենք եթե 5 ամիս առաջ գոնե միջև Թրամփի ընտրվելը հանցագործի միջազգային հանցագործի կարգավիճակ ունեն, գոնե 2 ռազմական հանցագործ Նետանյահուն ու Պուտինը, այսօր դա էլ չկա։ Չկա ուղղակի։ Կանաչ լույս ավառած։ Չկա մի հանգամանք այսօր, մեկ հանգամանք, որը Ալիևին կարա դիմադրի զսպի, որ ինքը Հայաստանի վրա չհարձակվի։ Ով ինչ ուզում է թող ասի։ Մեկ լսում են, ֆանտաստիկ բաներ են ասում, անենց ֆանտաստիկ։ Ես մտածում եմ, ինչ են ծախե խոսալուց առաջ։ Չկա մեկ հանգամանք, որ ինքը չհարձակվի Հայաստանի վրա։ Պատրաստվում է։ Այդ հանգամանքը ոնց չի հարձակվում։ Ինքը ուղղակի դրան լրիվ պատրաստ չի։ Ինքը հետևանքներին պատրաստ չի։ Ոչ թե պատրաստ չի ռմբակոծելու պատրաստ է։ Ինքը դեռ հետևանքներին պատրաստ չի։ Ինքը ամեն ինչ պատրաստելու է, որովհետև չէ՞ որ 20 թվականի պատերազմը 20 թվականի սեպտեմբերի 27-ին չսկսեց։ Սեպտեմբերի 27-ը առաջի կրակոցն էր։ Ամեն ինչը սկսել էր տարիներ առաջ։ Նախապատրաստելով հենց 18 թվականին հայտարարություններով, Արցախը թուլացնելով, բանակը թուլացնելով, հակաօդային պաշտպանությունը անջատելով, էլեկտրոնային պաշտպանությունը անջատելով, այսինքն մի ամբողջ նախապատրաստական աշխատանք էր կատարվել, որ սեպտեմբերի 27-ին հարձակվեին, որ հնարավորինս քիչ դիմադրությամբ ու քիչ զոհերով Ադրբեջանը կարողանար գրավել, այն ինչ որ չկարողացավ այդպես էլ գրավել ու հանձնեց Նիկոլ Փաշինյանը։
Հիմա ինչ եմ ուզում ասել։ Հիմա էլի նույն պատրաստությունն է գնում։ Նույն պատրաստությունն է գնում, որ այս անգամ որ հարցակվի, էլ բացարձակապես դիմադրություն չլինի։ Ասենք եւ սահմանադրության մակարդակի վրա հանձնած լինեն ամեն ինչ, հա, եւ ժողովրդի հոգեբանությունը այն աստիճանի նվաստացված լինի, որ ժողովուրդը ոչ մի բանի վրա չզարմանա, չդիմադրի, զզված, սկսի ատի իր տեսակը, իր ամեն ինչը, հա, որ մինիմալ դիմադրություն լինի։ Իրանք հիմա դա են անում։ Հա, պլյուս հիմիկվանից համաձայնեցնում են, որ երկիրը Իսրայելը, Ամերիկան, Ռուսաստանը, Իրանը համաձայնեցնում են հիմիկվանից։ Այդ գրավելուց հետո ինչ ռեակցիա տալու, ինչ հայտարարություններ պետք է անի։ Իրանք ոչ թե գրավելու են սպասեն հայտարարություններին, չէ, այսօրվանից արդեն հայտարարությունների տեքստերը մշակվում է, որ դա լինելուց հետո էլ անակնկալներ չլինի։ Հասկանում եք։ Մինչդեռ Հայաստանի կողմից ոչ մի բան, բացի հանձնվելու կոչերից, բացի թուրքի տակ հարմարավետ պահարկելու կոչերից չի արվում։ Հասկանում եք, այս ուսա բանից չի, դրսից չի արվում, սա ներսից է արվում։ Այս այդ հայտարարություններ անողները, Ժորժան, մեր տարածքում են ապրում, մեր միջավայրում են ապրում։ Հասկանում եք, դրանք հայկական անուն ազգանուններ ունեն, դրանք փողոց են դուրս գալի, քայլում են, ոնց ասեմ ձեզ, դրանք կան, դրանք մեր միջավայրում են։ Հիմա հերթով գնալու եմ դրանց վրայով, հերթով։ Եվ այսպես, դրանցից մեկը, Վարդանիկ Ղուկասյան, մի հատ հարցնող լինի, Վարդանիկ Ղուկասյանին ինչ են բերել հիմա մեջտեղ։ Մեկին, որ գիտեն ժողովուրդը ինչքան ուժ ունի ատումը։ Սա նույն սցենարն է 18 թվականից կիրառած, որ բերում են ամենազսվելի կերպարին ժողովրդի առաջ, այն ժամանակ բերում են Քոչարյանին ու Սերժիկին մեծ նկարներով ցույց են տալի, որ ԿՊ-ին ձեն տան։ Հիմա բերել են այս կեղտին, սա որ ինքնասիրությունն է, սա վաղուց ինքնասպան է եղել։ Բայց իր համար մեկ է, իր փողերը, իր ունեցածը պահելու համար ինքը մի քանի անգամ կհանձնվի թուրքերին։ Մի քանի անգամ կհանձնվի թուրքերին մեկը, որ ոչ մի սրբություն չունի, որ ամեն մի երկրորդ խոսքը Աստված է ասում։ Ես նկատել եմ մարդիկ ինչքան սրիկա ու անաստված են լինում, այնքան շատ են շահարկում Աստծո անունը։ Դա ես ամբողջ կյանքով սենց նկատել եմ։ Մեկը սկսում է շատ տալ Աստծո անունը, ես սկսում հեռու եմ գնում։ Հեռու եմ գնում սուղակի։ Իրական հավատացյալները կյանքում տես չեն անում։ Իրական մաքուր մարդիկ մաքրությունից չեն խոսում, ազնվությունից չեն խոսում։ Ով կտեսնեք անընդհատ Աստծո անունը տալու, գործ ունեք ուղղակի բացահայտ անաստվածի հետ, առնվազն։ Մյուսը։ Այսպիսի մոտ կենթանի կա, լսենք ինչ է ասում։ Զաշավը սկսեցիք ֆայտոնով, սա մեսիջ է ժամանակակից աշխարհին, որ անգամ էլեկտրոմոբիլը ձեզ համար մերժելի է։ Մերժելի չէ, մենք հետամնաց մարդ չենք, բայց ֆայտոնը մեր Գյումրվա կոլորիտն է, ես միշտ ասել եմ, քանի դեռ Գյումրիում կա ֆայտոն, ուրեմն Գյումրին կլինի, քանի ֆայտոնը վերացավ Գյումրից, ուրեմն էլ Գյումրի չկա։ Զբոսաշրջիկները, որ գալիս են Գյումրի, այսպես մի 100 մետրանոց հերթ են կանգնում, սպասում են, որ ֆայտոնը ազվի, իրանք էլ մի պտ։ Բա այս ֆայտոն չի տղեն է, որ Ռուսաստանից բան է ստանում, պաշկեվաձվում է։ Ռուսաստանի Դաշնության կառավարության կողմից։ Հա? Ու մյուս զերով է ցուսմոնք տալիս Արմեն Գրիգորյանի վրա, որ Բերդում սպանեն։ Բերդում չէ, դատարանում։ Հասկանում եք գյումրեցիներ ջան, ձեզ ինչ վիճակի մեջ են դրել։ Ձեզ դրել են այն վիճակի մեջ, որ ոնց զերդ կպցնես, կեղտի ես կպտելու։ Անդեր կա ԿՊ, անդեր կա Լևոն Բարսեղյան, որ նույն ԿՊ-ն է, հա նույն թուրքերն են, նույն, բոլորը նույնն են։ Ես չգիտեմ դուք այնտեղ ելով կա ցուցակի մեջ ընտրելու բան ունեք թե չունեք։ Բայց ճիշտը չգնալն է։ Մերժել ես այս կեղտը, որ Ռուսաստանի կողմից նբանա պարգևատրում է ստանում կառավարության, ոնց որ կաթողիկոսը։ Այսօր էլի բաներ։ Իրելը այսօր էլի պարգևատրել է Վազգեն, ասեմ Վազգենին, մեղա։ Գարեգին բին։ Այսօր էլի պարգևատրել է։ Ինչի համար են այս ռուսները սրանց պարգևատրում։ Ինչ է կարծում։ Օրինակ, ինչի Չինաստանի կառավարությունը սրանց չի պարգևատրում, կամ Իրանի, ինչի օրինակ։
Դե ում ծառայում են, նրանք էլ պարգևատրում են, որ նախ գնահատում են երկրորդը շարունակի ծառայությունը։ Հիմա ես ուզում եմ այդ նույն կաթողիկոսին հարցնեմ, քանի օր առաջ դուք հոգևոր բանը ժողով արեցիք։ Հոգևորականներով բարձր ժողով արեցիք, ինչ որոշեցիք այդտեղ։ Կոչ չեք անում այս տականքներին, ձեր տականքներին, որ ձեր համար են աշխատում ազգային ժողովում, որ դուրս գան մանդատներ դնեն, չեք պատրաստում նզովել այն ինչ որ կա ազգային ժողովում նստած, եթե մանդատներ են բայց չի դնում, չեք պատրաստում ամբողջ սփյուռքը ոտի հանել, ասել այս տականքը, այս մի հոգին, ամբողջ ազգը տանում է կործանման։ Չէ։ Ինչի՞։ Այ, որտեվ ձեր լռության համար ձեզ պարգևատրում են, ինչպես էս կեղտին։ Եվ բոլոր կեղտերին, ովքեր ծառայում են Ռուսաստանի Դաշնությանը։ Այսօր չէ, եւ միշտ է ասենց եղել։ Ծառայես Ռուսաստանի Դաշնությանը, թե ծառայես Թուրքիային, նույն բանն է։ Տարբերություն չկա, նույն դաշինքն է, նույն նպատակի իրագործող։ Հակառակ դեպքում գիտեք ինչ կաներ։ Կասել եմ մի վարքյան։ Չտա դու ինձ ես ծառայում, բայց քո երկիրը ոնց գնում է Թուրքիա։ Ինչի՞։ Ինչի՞ք գնում պարկեք Թուրքիայի տակ։ Եթե իրան ձեռ չտար, կասել մի արեք առնվազն։ Կամ արեք ինչ ուզում եք, ազատ եք։ Ազատ եղեք ձեր ընտրության մեջ։ Չէ։ Իրանց ընտրություն չկա, իրանց ընտրությունը լռելն ու աջակցել էս ամեն ինչին, որի համար են նաև պարգևատրում են։ Ես այս Գալեգին բեին բան եմ ասում։ Ես դա իրավունք ունեմ, բայց չմոռանանք, որ դրա կողքին այսպես տղերք կան։ Ես որ ես տեսա հիշեցի այն քահանային, որի հետ ես ավերաբար զրուցում եմ, ոչ ամեն օր, բայց Վարդան Ղուկասյանի գործի հետ կապված շատ կարգին քահանա է երևում, եւ այս օրինակները տեսնելով հույսս չեմ կորցնում, որ մի օր հայ առաքելական եկեղեցին կարող է, հույսս չեմ կորցնում, կարող է ինքը դառնա ազգային եկեղեցի, այսինքն լինի անես մարդկանցով լցված, որոնք ծառայում են իրենց ազգին, ոչ թե մամոնային, ոչ թե սատանուն, ոչ թե փողին, ոչ թե կոչումներին, ոչ թե թուրքական դաշինքին, ծառայում են ուղղակի ազգին։ Ես մեկ էլ հիշում եմ, որ Վազգեն առաջինն է համբուրը ձեռքը Թելերյանի։ Այսօր ես քահանային եմ տեսնում, ասում քանի օր առաջ էլ մեր ընկեր մյուս քահանայիդ եմ խոսացել, այսինքն անես չի որ ես սենց ասում եմ, բոլորը նույնն են։ Չէ, այդ հիմնարկը, այդ վերնախավը նստած է։ Այնը ինչ ես ասում եմ, բայց այս տեսարանները տեսնելով մեջս հույս է առաջանում, որովհետև ես դա ուզում եմ։ Այդ չի նշանակում, որ ես վազելով իրանց հետևորդ եմ դառնալու, ոչ, բոլորովին։ Դա չի նշանակում, բայց ես հասկանում եմ ինչքան կարևոր նշանակություն ունի ազգի համար հոգևոր առաջնորդը, ես դա գիտեմ, ինչքան կարևոր նշանակություն ունի ազգի համար սեփական եկեղեցին։ Եթե այդ եկեղեցին ազգային է եւ ծառայում է ազգի շահերին, ազգի, ոչ թե կողքի պետության ղեկավարների, այդ ժամանակ այդ պետությունը ավելի ուժեղ է, ավելի ամուր է եւ այդ պետության մեջ անբարոյականությունը սենց բանի նման չի աճում, սենց ծաղկի նման չի սենց ծաղկում, անբարոյականությունը ծաղկում է այն միջավայրներում, որտեղ զսպող ոչ մի մեխանիզմ չկա, մասնավորապես հոգևոր մեխանիզմներ չկան, որովհետև անբարոյականության զսպող առաջին մեխանիզմը դա բարոյական նորմերն են, դա հոգևոր դաստիարակությունն է, դա մարդկանց ոնց ասեմ, էլի հոգևոր դաստիարակություն, սուդիշ բառը երևի ճիշտ չկա դրա համար։ Հոգևոր դաստիարակության մեջ մտնում ամեն ինչը, բարոյական դաստիարակություն, աշխարհի լավն ու վատի մասին պատկերացում, կառուցվածքի, մեղքի, խոսքի հետևանքների, բարության, տես ինչ հանացած բառեր եմ ասում, եւ ամենաշատը կողքինի հանդեպ հոգատարության, compassion, դա լավ բան կա, հայերեն, կարեկցանք, չէ՞ դա հոգևոր կատեգորիա է, կարեկցանք, հələ մի հատ մեր շրջապատը նայեք, ինչա վերածվել, կարեկցանք չկա, ինչ կարեկցանք, սա վայրենանոց է, սա ջունգլի է, եթե այսօր կարամ քաշեմ, քանդեմ, սպանեմ,
սպանեմ անպայման, որովհետև այսօր իշխանության մեջ մնալը, իշխանության օգնելը, աջակցելը դա սպանելուն հավասար, որովհետև դրա դիմաց մարդիկ են սպանվում, երկիր է սպանվում, բայց մի քանի կոպեկ փախցնեմ, տանեմ լակոտներից կերակրեմ, հա, տանեմ այդ կնոջը մի հատ ոսկի կախեմ վզին, այդ կինն էլ կյանքում չի հարցնի, ամուսին ջան, այս ոսկին, որ կախեցիդ վզից է սա, ինչ արժեր, քանի կյանք արժեցավ սա, քանի հայրենիք արժեր, քանի սերունդ կոտրանեցիր դու սրա դիմաց, որ էսի արեցիր, իրանք այդ հարցը չեն տա, որովհետև այն էլ նույն արժեքային համակարգի մեջ ասում է, այսօր ես ոսկին դու կախած ալի վզիցս, երեխեքի ապագային էլ թքած, բայց այդ երեխեքին այդ մասին չեն ասում, բայց այդ երեխեքը մի օր ասելու են, մի օր այդ հարցը անպայման տալու են, չէ որ պարտադիր չի այդ երեխեքը իրանց նման մեծանան, այդ երեխեքը կարող է բարոյական միջավայրում են մեծանում, ընկնում են մի հատ ուսանողական միջավայր, որտեղ արժեքներ ա լինում, մեկ էլ հետ են նայում, գնում են տուն, տենում են հələ մի վարքան, հայր, դու ես ընթացքում ինչով էիր զբաղված, այս բաները, որ արել ես, էցի ոնց ես արել, դու ոնց կարող է գեներալ լինեիր, ընդամենը գեներալ, Ղարաբաղում կամ Հայաստանում, դու ես պալատները սարքերի իմ համար, երբ որ իմ զինվորը կասկա եւ բրոնեժիլետ չուներ, պաշտպանված չէր, դու այդ ինչի հաշվին ես, դու հասկանում ես, որ այս ամեն ինչը քանի կյանք արժեցել, օրինակի համար եմ ասում, սա կարելի է բոլորի համար ասել, քաղաքական մասի, զինվորական մասի, ուժայինների դատավոր դատախազ, սա պետք է ասվի, որտեղ պարտադիր չի, նորից եմ ասում, որ դրանց երեխեքը իրանց նման լինեն, կարող է մարդ են դառնում, կարող է բարոյական միջավայր են ընկնում, սկսում են հասկանալ, որ ամեն ինչ գին ունի, ամեն ինչը գին ունի, եւ այն ինչ որ դու ստացել ես, դա ստացել ես ինչ-որ մի բանի դիմաց, այսինքն քո ծնողը կարող չաչարվել է, ինչ արել, ինչ աշխատել, գիտական աշխատող ա եղել, ինչ արել, որտեղից է այդ ստեղծել, հա, ո՞ս կարող է իրավապահ մարմնում աշխատողը տենց կարողություն դիզել, դա ուրեմն ինչի աշնանես է դիզել, տականքին, մարդասպանին, հանցագործին պաշտպանելով, չէ, ազգը սպանելով, այսինքն ինքը աջակցել է մեկին, ոնց որ այսօր ամբողջ ուժային համակարգը, որը կործանում է հայրենիքը, որն ասա միակողմանի եմ ստորագրում, ամեն ինչ տալիս եմ, ասում եմ դուք էլ պետք է ինձ պաշտպանեք, որովհետև դուք որնաշարն եք, ես ձեզ դրա համար պրեմիա եմ տալիս, ես ձեզ համար լափ եմ դնում դեմներդ, դուք պետք է լափ դիմաց ուրանաք ձեր երեխեքի ապագան եւ բոլոր սրբությունները։ Այնպես որ ես չգիտեմ ես քան մեր ընկերով, հա։ Ողջույններս իրան։ Ողջույններս։ Սանքել կան, չէ։ Սանքել կան, չէ։ Մեր առաջ թուրքական ահռելի շուկա է բացում։ Պետք է մտածենք ինչ վաճառել։ Ոչ թե մեզ ինչ կանեն։ Գրողին մեզ ինչ չեն անի։ Մենք վաճառել, մեզ կարևոր չի ինչ կանեն, կարևոր մենք ինչ պետք է վաճառենք։ Այսինքն ինքը կարևոր է որ ասենք իր ցեմենտը վաճառել։ Թե մեծ ցեմենտի վաճառելու դիմաց իր կին, աղջիկ, հարս, իրան, ընտանիքը, ինչ կանի թուրքը, դա իր համար էական չի։ Կարևորը որ ինքը ցեմենտը վաճառի մի քանի կոպեկ փող առնի դրանից։ Այս մարդը բարձ ասում է, ինչ կարևորը թե մենք ինչ վաճառենք, ոչ թե մեզ ինչ կանեն։ Մարդը բարձ ասում է, ոչ իր երեխեքը, ոչ իր աղջիկը, ոչ իր թորները, ոչ իր փեսեն, ոչ իր կին մեր, ոչ մի բան չարժեն իր համար։ Կարևորը ինքը ինչ կվաճառի։ Մարդիկ բարձ ասում են, այս տականքներին ձեն տվող կարող է լինի, հասկանում եք, ու սրանց փողոցներում տեսնող կա, ու սրանց բարև տվող կա։ Ես իմիջիալոց ասեմ։ Թող ես ուզում եմ որ սա կատեգորիկ հնչի, ու սա կատեգորիկ է։ Մենք ապրում ենք մի շրջանում, որ սրանց ու սրան նմաններին բարև տալը, դա կոլաբորացիոնիզմ է։ Դա հանցագործություն է։ Ես տեսնում եմ, որ սրանց ծնունդներն են շնորհավորում են, ընդվերում մարդիկ, իբր դժգոհ են այս վիճակից, կառավարությունից, Փաշինյան Նիկոլից, բայց Արամ Սարգսյանի ծնունդ են շնորհավորում են, ծնունդ են շնորհավորում։ Ես ուզում եմ ձեզ ասեմ, ես գիտեմ դուք ով եք, դուք էլ գիտեք, որ ես ձեզ նկատում եմ։ Դուք կոլաբորանտ եք։ Դուք այս սդեկայից ոչինչով չեք տարբերվում։ Այսինքն դուք ոնց կարող եք բողոքել այս ամեն ինչից ու միաժամանակ տականքների ծնունդը շնորհավորել։ Գովալ, սանց ջան ասել։ Սա կլինի Ստյոպիկ Սաֆարյանը կլինի, Տիգրանը կլինի, Խզբարյան Խուշուզյան կլինի։ Սրանք բոլորը այս նույն տականքաշերտն է։ Այսինքն
Ցանկացած մեկը ոստանցի շփումը բարևա տալիս։ Տեսեք ինչ եմ ասում։ Ի կոլաբորանտ է։ Մենք այն վիճակում ենք հասել, որ այդ ռևերանսները էլ տեղ չունի։ Լավ մտածեք ինչ եք անում։ Իմ աչքին իմ գնահատականն եմ ես ասում։ Կարող է ձեր համար էական էլ չի ինչ է իմ գնահատական, բայց ես ասում թակուն չեմ պահում։ Իմ աչքում շա ու հիմնավորում եմ ինչի։ Դուք կոլաբորանտ եք, դուք համագործակցում եք Նիկոլի հետ։ Սա Նիկոլի տեսակն է, մյուս տեսակն է։ Այ եթե մենք կարողանայինք այս հասարակ բանը զանազանել, հա? Որ հասկանայինք, որ եթե դու թողում ես դիմացինը տենց է, ստում է, կեղծում է, ու դու չես ընդհատում իրան, դու վերաբերմունք չունես, որովհետև դու չես ուզում իրան թշնամանաս։ Եթե դու մենք հասկանանք, որ մեր տունը հենց դա է քանդ է, վաղվանից կապրենք ուրիշ երկրում ժողովուրդ, վաղվանից։ Ինձ ուղարկում են հոդվածներ, ասում են, տես, ես քո ծանոթ ես, ասում եմ, գիտեմ, տեսել եմ, տեսնում եմ, բա ինչ ես կարծում։ Ասում իմ կարծիքը չի փոխվում, իմ կարծիքը օրվա կուրսի դոլարի կուրսի նման չի օրվա մեջ փոխվի։ Իմ կարծիքը մնում է նույնը։ Եթե ես այդ ինչ որ շփում եմ ունեցել մարդու հետ, ու ինքը այսօր այս բարոյական սանդղակների մեջ չի ապրում, ինքը իր ընտրությունն է արել, ես իմը, ինքը իր ընտրությունն է արել, ու վերջ։ Դրա վերջացնում, ասեք, ես չեմ իրան ասեք, գնա հեռացի մեզանից։ Գնա այ կոլաբորանտ։ Ես դες չեմ ասել, ինքն է ընտրել, որ ինքը դառնա կոլաբորանտ։ Ես ինչ պետք է ասեմ։ Ասեմ, ես ասում եմ, բարձ ասում եմ, ժողովուրդ ջան։ Ով ուզում է լինի, ինչ հարաբերությունների մեջ ուզում է եղածելի։ Սա իմ համար մերժելի է, որովհետև մենք նորից եմ ասում, այնց իրավիճակի մեջ ենք ապրում, որ մեր կարող է օրերն է հաշված, ամիսներն է հաշված, եւ մենք սենց ռևերանսների տեղ չունենք։ Չունենք, ես նույն բանը ես չէի ասի, ասենք, նույնիսկ 5 տարի առաջ չէի ասի։ Տեսեք, նույնիսկ 5 տարի առաջ չէի ասի, այդ չեմ ասում 10 տարի առաջ։ Ես միշտ զզվել եմ դրանից, բայց սենց կատեգորիկ չեմ եղել։ Այո, ներքուստ միշտ բան եմ ունեցել, մարդ ոնց է ներքուստ զզվանք ունենում է։ Ես այդպես բան եմ, այդպես զզվել եմ միշտ այդպես մարդկանցից, բայց ես բացահայտ եմ ասում։ Ու գիտեմ, որ իհարկե լսում են, գիտեմ, որ նեղվելու են, ես էլ ասում եմ, որ իրանք լսեն ու նեղվեն։ Թե դրանից հետո կշարունակեն իրանք նույն ձևի ապրելը, թե վերանային, դա արդեն իրանք ընտրությունն է։ Բայց ես արդեն չասել չեմ կարողանալու, որովհետև նույնիսկ ես իրանք երեխեքի համար եմ ասում սա։ Սա իրանք համար է պետք։ Այսպես մի հատ էլ կա, տեսակ։ Այդ ուզում լսեք, էլի։ Ղարաբաղ են ուզում, ես չեմ տա։ Ես չեմ տա։ Ուզում են Եղեռնի հիշատակը ինչ-որ չափով ապականել, ես թույլ չեմ տա։ Եվ ինքպես դուք, ձեզպես մյուսները, բոլորս միասին ազգովի, եւ բոլոր հարցերը Սա գիտեք երբ ասեց։ Ծիծաղելի էր ուղղակի։ Ապստամբությունից հետո։ 16 թվականի ապստամբությունից հետո։ Երբ որ արդեն Սերժիկը չէր կարում տար։ Միշև ապստամբությունը 16 թվականին Սերժիկը տալիս էր։ Քալորա պատերազմ եղավ, չստացվեց, հետո գնաց սկսեց համոզել ղարաբաղցիներին այդ բանին, որ այլ դիմադրություն պետք չլինի, հեսա գալու են տալիս են երկրորդ ռոգով։ Միշև ծռերի ապստամբությունը։ Ծռերի ապստամբությունից հետո հենց սրանք սկսեցին լռել, այլ չխոսալ հանձնելու մասին, որտեղ իրանք էլ էին հանձնելու մասին խոսում։ Էս մեկ էլ լավ։ Եթե ասես Ղարաբաղ եք ուզում, չեմ տալի։ Լուրջ ես ասում։ Բա ուր ես տղա ջան։ Ուր ես մեզ ջան։ Դու մեկը դասել ա մեզ ջանի ձենը։ Ես ասեմ իմ ջելուց ինքը այս քայլառասների մոտ վաղ չէ բան էր աշխատում, ճարտարապետ էր աշխատում։ Նույն Սերժիկ Սարգսյանի մոտ էր ինքը ճարտարապետ աշխատում, Երևանի գլխավոր ճարտարապետ։ Այն որ ինքը պատերազմ ստեղծեց, սարքեց քարորիա։ Այն որ ամբողջ հանրապետականը քարոզում էր, որ հեսա տալու ենք 5 շրջան, 7 շրջան։ Ինքը իրաց մոտ էր ժամանակ։ Ու մեկ էլ ապստամբությունը լավ, սաղ լռեցին, բոլորը։ Հետո սկսեցին ասել, ոչ թե լռել, հետո մի անգամից
Մենք դες բան չենք ասեմ, մեր օրակարգում Արցախ հանձնել չկա։ Երևում է։ Եթերում Ղարաբաղ եք ուզում, չեմ տալիս։ Ասեց ու տվեց։ Դուք ես ընթացքում մեկը տեսել եք Մեշյանի դվենը։ Մեկը բողոք կամ ինչ-որ ակցիա, հայտարարություն, մամլո ասուլիս, չգիտեմ, միտինգ, երթ, բան, ակցիա լսել եք։ Այ ոնց եմ զզվում ես այս տեսակից ժողովուրդ։ Ու գիտեք ինչն եմ ափսոսում։ Ափսոսում եմ այն տալիներս, որ ասենք ոնց ափսոսեմ, իմ համար ափսոսելի է, որտեղ ես սիրել եմ այս երկերը, հավատացել եմ, բաներ չասեմ պաշտել եմ, բայց եղել է ինչ որ մի ասենց արժեք իմ համար։ Այսօր շատերի համար էլ է նույն արժեք, ես վստահ եմ։ Ու հիմա իմ խոսքերից իրանք վեր են թռնում։ Ժորժ ջան, լինել երկիչ, հա, սիրուն տեքստեր երկել այլ բան է, բայց հետո դառնալ գլխավոր ճարտարապետ, հա, սկսել լողալ այդ փողերի մեջ, հետո դառնել համակարգի մի մաս, հետո լսել տալիս եմ, չեմ տալիս, տալիս եմ, չեմ տալիս, դա արդեն ուրիշ բան է։ Այո, մարդիկ պատերազմի ժամանակ դժվար օրերին ավելի հեշտ են դիմանում, ավելի հեշտ են անցկացնում բոլոր տեսակի գայթակղությունները, քան ազատ լենուբոր ժամանակ։ Սա բան է, պատմական օրինաչափություն է։ Բոլոր բաները, առաջնորդները, բոլոր կարգին դեմքերը հենց այս փափուկ կոմֆորտ վիճակում փչացել են։ Հենց տեղից է սկսել իրանց անկումը։ Այդպես բան է կյանքը։ Հենց որ միջև մեկին կասվածացնեք, հələ դուք իրան լավ չեք ճանաչում, եթե դուք իրան տեսել եք մենակ կռվի դաշտը։ Հələ մի հատ թողեք ամեն ինչ խաղաղվի, թողեք հնարավորությունները մեծանան, թողեք պաշտոն ստանա, փող աշխատելու համաձայնագրի, հետո դուք կզգաք, դուք իրան արդյոք ճանաչում եք։ Թե կռվի դաշտում մի բան էր, կյանքում մի բան է, կյանքը ցույց է տալի, այ մեր այս վերջի նորագույն պատմությունը, որ այն տղեկը, որ առյուծ տղեկ էին կռվի դաշտում, եկան դարձան ամենը մի օլիգարխ, մի թաղի ֆեոդալ, ասեցին դե կռվել եմ, ես իմն է։ Հիմա այնտեղ կռվել է, հիմա եկավ սկսեց սեփական ժողովրդի դեմ կռվել, այդպես։ Այն էլ այնտեղ կռվել է, թե չէ, էլ հարցը։ Գնանք առաջ։ Լսենք այս տական կինելը։ Ասում է, տեղեր կան, որ մարդիկ գիտեն, որ ամեն տարի կարկուտ է գալիս։ Ու տանում բան են ցանում։ Ու նստած սպասում են, որ կարկուտը գա, գնան ապահովագրություն ստանան։ Սա ասում մի երկրի նախագահ, որ պատերազմը այսօր վաղը պետք է սկսի ու մի ամբողջ ազգի պատմությունն է տաղում ետնի մեջ էլի։ Ես ոչ թե զարմացած եմ այս հայտարարության վրա։ Ես նորից ուզում եմ հիշեցնեմ, որ այն որ ասում եմ սրանց հետ համագործակցողը, սրանց հետ բարև տվողը ինքը թշնամի է, ոչ թե միայն ինձ պատմության, մարդկության, բարոյականության, ինքը թշնամի է ուղղակի։ Ինքը կործանի չէ։ Ոնց ասեմ, ինքը աղետ է, ինքը մետաստազ է։ Ես պատահական չեմ ասում։ Ով սրա հետ կարա շփվի, սրա հետ կարա բարև տա։ Գիտեք են, պատկերացեք ձեր ամենազզվելի բանը։ Դուք կարող եք կապնել դրան։ Չէ, դուք ամեն ինչ կանեք, որ հեռու մնաք։ Եթե մարդիկ կպտում են սրան, շփվում են, նշանակում է իրանք չեն զզվում, նշանակում է իրանց համար միևնույն է, իրանց մոտ այս ամեն ինչը ներքին ըմբոստություն չի առաջացնում։ Ամենապես չի առաջացնում այնքան, որ իրանք կարողանում են շարունակել ձեռ տալ այս ամեն ինչին։ Դա ինչ որ ես ասում եմ, լրիվ հիմնավորված է այդ առումով։ Ստեղ լսենք։ Խոսքա արցախցիների Արցախ վերադառնալու իրավունքը։ Գիտեք, դրա մասին շատ ենք խոսել, արցախցիների Արցախ վերադառնալու իրավունքը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների մաս չպետք է կազմի։ Ինչու՞։ Այդպես, որտեղ մենք Հայաստանի եւ Ադրբեջանի մասն ենք խոսում, իսկ արցախցիները ապրում էին Արցախում, իրենց ապաշնոր ղեկավարության, իրենց ապաշնոր ղեկավարության վարած քաղաքականության պատճառով նրանք կորցրել են իրենց հայրենիքը։ Ճիշտ է։ Նրանք կորցրել են իրենց հայրենիքը, իրենց ապաշնորհը։ Ժողովուրդ, ինչ է կարծում ստուդիայում Պետրոս Ղազարյանից բացի,
Պետրոս Ղազյանից իհարկե ավել բան չեմ սպասում։ Կա, չէ՞ ուրիշ մարդ ընդ օպերատորներ կան, լույսի մարտի կան, գրիմ են արել երևի սպականքին։ Դուք պատկերացնում եք։ Սա այս ամեն ինչը խոսալուց հետո հանգիստ եկել է հասել է տուն։ Դուք ինչ եք կարծում։ Սրա դրա ով պետք է ազդի։ Գուցե բոլորը համաձայն են, բոլորը մեկ է այս մարդը ինչ է խոսում։ Ով է ինչ անում, ոչ միայն խոսում է ինչ անում։ Այս հարցը ով պետք է լուծի, Թրամփը։ Թրամփը չի կարող հարցը լուծի, Թրամփին ընդհանրապես պետք էլ չէ հարցը լուծելը։ Դա իր համար ընդհանրապես հարցել չի։ Ինչի է մեզ թվում, թե մեր այս հարցերը, մեր անվտանգության ապրելու իրավունքի, ինչու ուրիշ մեկը պետք է լուծի։ Ու դա մեր գործը չի, այ մենք պետք է չխանգարենք, որ մարդը սրիկայություն ունի, սուտ խոսա, կեղծի ստի, որ հանկարծ մենք վատամարդ չլինենք։ Այս բանաձևը մեզ բերել է այս վիճակին։ Սա վերջի հանգրվանն է։ Եթե մենք չենք պատրաստվում փոխել մեր բանաձևը կյանքի, ասեմ շարունակեմ, ես ումից էլ ինչ պահանջեմ։ Սա վերջն է, ժողովուրդ։ Լսենք հələ, մատել հələ բարձրացել է պետոյի դեմը։ Բայց ոչ ոք չի ասել, որ այդ մարդիկ այնտեղ չպետք է ապրեն։ Գիտեք, դա Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման առարկա չէ եւ չպետք է լինի։ Այդպես։ Որտեղ մենք ուզում ենք խաղաղություն կառուցել եւ ոչ թե կոնֆլիկտը հարատև շարունակել, շատ հասկացաք, որտեղ մենք ուզում ենք խաղաղություն, ոչ թե կոնֆլիկտը հարատև շարունակել։ Սրանք չեն հասկացել ինչ է նշանակում պետություն, սրանք ընդհանրապես գաղափար չունեն, պետությունը ինչի համար է, հա, որ պետությունը դա մարդու, քաղաքացու, տարածքի վրա ապրելու, անվտանգ ապրելու, արժանապատիվ ապրելու, իրավունքը պահելու, պահպանելու համար է պետությունը, ու իր գործառույթը որպես պետության ղեկավար, հենց դա է։ Հիմա պետոն, ես բնականաբար երևի հասկանում եմ, այս ամեն ինչը պետք է ասել մի վարքան, ինչ ես ներկայացնում հիմա, նախընչես կանչել ես տականքին, դու պետություն ես ներկայացնում իշխող, իսկ դու չգիտես ինչ է նշանակում պետություն։ Պետությունը այս քաղաքացու պետության իրավունքների, կյանքի, արժանապատվության, տարածքային ամբողջականության պահպանան համար է, որի համար դուք 7 տարի մսխել եք բյուջեն, 7 միլիարդ էլ պարտք եք ավելացել։ Ասում եմ, այտենց պետք չլինի, ինչի, որովհետև Ալիևն է ասել, բայց դու ինչի համար ես ընդ վերընկած։ Ժողովուրդ, սան տեսել եմ, տեսնող կա, չէ՞, երբ փողոցներում։ Իմ համար ամեն օր, երբ որ ես պատկերացնում եմ, սա անվտանգ անցնում է, սա Ալենն ասել է, չէ, դատախազն ասել է, մարդու վրա թքելը հանցագործություն չի։ Գոնե թքել կարելի է, սրա վրա կներեք արտահայտությանս։ Սրանց վրա համատարած դուք նախադեպ ունեք ազգային ժողովի ղեկավարը կարողանում է իր արխանիկներով մեկին ձեռնից բռնի, թքի երեսին, գլխավոր դատախազն ասում է, այդտեղ հանձնակազմ չկա։ Սա գոնե հնարավոր է անել։ Այլ գոնե մի բան, որ սրանք իմանան, իրանց վրա բան է աշխատում։ Այսօր թքում է վաղը կարող կիսլատեն շփի երեսից։ Ու շատ տեղին։ Մի օր այդ օրը լինելու է։ Անպայման լինելու է։ Ինքնակ ինչ ասում։ Պարզ։ Մենք տեսեք, ես չեմ ասում Ղարաբաղը վերցնենք մեզ։ Չէ, ես չեմ ասում։ Այդ մարդիկ իրավունք ունեն գնալ այնտեղ ապրեն, թե չէ։ Իրավունք ունեն Ադրբեջանի տարածքում ապրելու, մենք այդ հարցում Ադրբեջանի հետ կողմ չենք։ Պարզ չեմ ասում։ Ուրեմն պարզ չեմ։ Ինչի հարցը չենք դնում։ Ասում եմ կողմ չենք։ Կողմ չենք։ Մենք Ադրբեջանի տարածքում մեր հայրենակիցների ապրելու հարցով կողմ չենք։ Իրանք չեն ուզում։ Այս թուրքերի իշխանություն էլ ոնց ասեն, աղբեկ ջան, մենք չենք ուզում, մենք ուզում ենք այն ինչ որ մեզ ասվել է, այն ինչ որ մեզ բանա, մեզ դրա համար փողը տվել են։ Մենք ուզում ենք այն ինչ որ ցուցակով դրված է մեր դեմ։ Պարզ չեն ասում։ Պարզ ասում են, չէ՞, ու ես ասեմ մի բան։ Այս խոսակցության տոնից, այս միմիկանից ես կարող եմ ասել, այս մարդը վստահ է ինքը ինչ անում։
ինքը գիտի, որ ոչ մի բան իրան չի խանգարելու այս ճանապարհին։ Քանի տարի չկա, չէ՞, տականքը ընդհանրապես մեռած էր այս բանը, միստր Մահը, այս հազարավոր մարդկանց սպանած մարդը, ձեն չկա։ Հիմա բերել են ասպարեզ, ինքը արդեն ռեալ անցել է գործի, սրանք վստահ են, որ իրենց Պապա Ալիևը, Էրդողանը, Պուտինը խնդիր չունի։ Տրամպն էլ հիմա այնտեղ է, ասել է ինչ ուզում եք արեք, ոնց ուզում եք արեք։ Թքած ունեմ այնտեղ տարածաշրջանում ինչա կատարվում։ Եթե Եվրոպայի սրտում ինչա կատարվում Տրամպը թքած ունի, Հայաստանն ով է իր համար։ Ու սրանց այս ինքնավստահությունը մի բան կարա կոտրի։ Արժանապատիվ հայ մարդը, միամիտ։ Ինչ մեթոդ, ամեն մեթոդը ընդունելի է հիմա։ Ես ասում եմ, վրեժը քաղցր բան է։ Ասում եմ, բարեպաշտներն ինչ ուզում են թող մտածեն, վրեժը քաղցր, դրանից քաղցր բան չկա։ Նույնս եմ ասում, ես կարող մտածեք, ես մարդասեր եմ կամ մարդասեր չեմ, բայց դա մարդասերությունը կապ չունի։ Կապ չունի մարդասերություն։ Մարդասեր չի նշանակում լինել անինքնասեր ու առանց արժանապատվության ապրել։ Դա մարդասերության հետ կապ չունի։ Իսկ սրանք առավելևս մարդ չեն։ Սրանք մարդու մսի արյան վրա ապրող մարդիկ են։ Այսինքն մարդ չեն, բիոզանգված են։ Մեր փոխարեն Գերմանիայում են անհանգստանում։ Über 100.000 Armenier auf der Flucht, viele Gefangene, viele Geiseln bis heute. Hinzu kommt die systematische Zerstörung des kulturellen Erbes des ersten christlichen Staates der Welt. Դեմա թարգմանը։ Ես Եվրոխորհրդարանում ազեկույց։ Հայերը հպարտ ժողովուրդ են։ Էսի հաստատ Նիկոլ Փաշինյանի նկատի չունի։ Հայտնվել են ողբերգական իրավիճակում։ Անտանելի վատ կառավարվող Նիկոլ Փաշինյանի կողմից, սա գերմանացի падգամավորի խոսքն է, Ադրբեջանի կողմից հարձակման ենթարկված եւ ԵՄ-ի ու Ռուսաստանի կողմից լքված վերջին տարիներին Բաքուն փաստարկված հանցագործություններ է գրանցել։ Բարձր ասում են, հարձակում Լեռնային Ղարաբաղի վրա, Արցախի հանրապետության լուծարում, հարյուրավոր զոհվածներ, ավելի քան 100,000 հայ բռնի տեղահանված։ Սա գերմանացի падգամավորն է, գերմանացի տես Արսեն Թորոսյան։ Գերմանացու խնդիրն է սա։ Իսկ Հայաստանի իշխող կուսակցության անդամ ասում է դա մեր խնդիրը չի։ Հիմա հարց Ապստամբությունը մենակ զենքով չի, ժողովուրդ։ Հայացքով, խոսքով, վարքագծով, վերաբերմունքով։ Ապստամբությունը մենակ զենքով չի։ Իսկ այն ժողովուրդը, որ իր պահելու համար ոչ մի բան չի ուզում անի, ինքը իրան դատապարտում է ոչնչացման։ Ես չէ։ Ինքը իրան դատապարտում է ոչնչացման, որովհետև տեսեք, հիմա աշխարհը վերածվել է ջունգլի, մեծ ջունգլի։ Ջունգլի օրենքներն է։ Եթե մեկ իրան չի ուզում պաշտպանի, չկա միջազգային դատարան, որ գա պաշտպանի։ Կա դեռ Եվրոխորհուրդ, որտեղ հենց խոսում են այդ մասին։ Բայց դա չի նշանակում, որ դա հավերժա լինելու եւ դա մեզ փրկելու է։ Չէ, ես այդ կարծիքին չեմ։ Մի 6 ամիս առաջ կհավատայի դրան։ Հիմա չէ։ Եթե մենք չենք ուզում փրկվենք այս ջունգլիներում, ասենք չենք ուզում արագ վազել սովորենք, հացար բարսանալ սովորենք, պատասխանել սովորենք, լավ խփել սովորենք, պատժել սովորենք, այս նոր ֆորմացիայի մեջ, այս նոր ֆորմացիան, որը կոչվում է այսօրվա աշխարհը, նոր ֆորմացիա է, ջունգլիներով ենք ապրող։ Մենք այս ջունգլիների պայմաններում տեղ չունենք։ Որտեղ ադրբեջանցին ասում է դու կեղտոտ հայ ես, քեզ առնետի նման պետք է արբան անել, ալմատախիլ անել, շպրտել, որտեղ Թուրքիայի ղեկավարն ասում է դուք իմ սրի վրա մնացած բան եք, մնացորդներ եք, հա, ձեզ վերջապես պետք է կոտորել, պարզ մարդիկ ասում են չեն թաքցնում։ Հայաստանում ասում են կարևոր չի մեր հետ ինչ անեն, կարևորը մենք առևտուր անենք։ Վստահ եղեք, եթե մենք չենք կարողանում այս ամեն ինչի ձեռքը առնենք, դեմը առնենք, մեր վարքագծով, մեր ապստամբությամբ, իսկ ապստամբությունը մենակ զենքով չի, նույնպես եմ ասում, անհատական մոտեցումը, եթե ունակ չենք, ոչ մեկի վրա պետք չի մունատ գալ, բացարձակապես, այսօր ամեն մեկս կերտում ենք մեր փայով, մեր մասով, մեր ապագան։
առաջ։ Այսօր մեծ ժողով է եղել։ Ես ուրախ եմ։ Միջև քննչական կոմիտեից պաշտոնական բարձրաբանումներ չստանանք եւ Տիգրանը բավարարված այստեղից դուրս չգնա։ Սա Արցախի ետասարդին ծեծելու այդ կապված այդ հավաքնա ահագին մարդ էր հավաքված, ես այնքան ուրախ եմ, որ այսքան մարդ կա դեռ հավաքում է, բայց հիմա հարց եմ ուզում տամ։ Խայտարակությունը որ այդպես բան ա եղել, այդ ոստիկաններին պատժել ամենադաժան ձևերով պետք է անշուշտ։ Ժողովուրդ ջան, երկիր են հանձնում։ Կարելի է մեզ հենց ակցիայել այդ ամեն ինչով անել։ Մեզ հարց եմ տալի, Հայաստանի քաղաքական դաշտը ուր է, տեսել եք։ Որ տեսնեք ձեն հանեք, էլի։ Հայաստանի քաղաքական դաշտը ուր է։ Անես տպավորությունն է, որ Նիկոլի հետ հայտարարությունը համաձայնեցած է բոլորի հետ։ Ոչինչ չի խանգարում Նիկոլին այս ամեն ինչը անելու եւ ասելու համար։ Ոչինչ։ Սփյուռքը հանգիստ նստած է։ Գիտեմ, որ ինչ-որ մի բան հիմա կարդացի, չէ, Գերմանիայի մասին։ Վաղը մյուս օրը ես ավելի մանրամասն կասեմ Գերմանիայի ինչա կատարվում։ Իսկ ընդ է կատարվում է։ Անես տպավորությունը, որ աշխարհով մեկ ոչ մեկ առարկություն չունի։ Մի երկու հատ sense դժգոհ հիմնման հավան չի, ասենք Նիկոլ Փաշինյանն ինչ է անում։ Անես տպավորությունը, որ մնացածը ուրախությամբ սպասում է դա երբ լինելու։ Երբ այս ազգը վերջապես կոտորվելու գնա։ Ոչ եկեղեցին ասելիք ունի, ոչ այդ դասական կուսակցություններն ասել, ոչ այդ միություններն ասելիք ունեն, ոչ ազգային ժողովն ասել, ոչ Հայաստանի կուսակցություններն ասել ունեն, բան չի կատարվում։ Մեկ էլ մի հատ Արցախցի ծեծում են ու հավաքված են հատուկ քննչական դեմ։ Լավ է որ հավաքված եք։ Ժողովուրդ, դա հնարավոր է հավաքվել։ Առիթ չկա ուրիշ։ Ես չեմ ասում ինչի եք հավաքվել, լավ եք արել։ Բայց այս տականքը տանում է երկիրը կործանման։ Ինքը ասում է ու անհետևանք։ Գոնե կարելի է հավաքվել այսքանով, գնալ ոչ թե Նիկոլին, ասել դու տականք ես, չէ, մնացածին ովքեր իբր ընդդիմություն նստած են ազգային ժողովում, ասել է տականքներ, արեք հենց հիմա ստե վառեք ձեր, ես գնա պահանջել, վառեք ձեր այդ բանը, հրաժարական տվեք, վառեք այդ գրքույկը։ Մի հատ ակցիա անեք, էլի որ ասենք խորհրդարանի պատգամավորներն ասի, Հայաստանում բռնատիրությունը հենա խորհրդարանական ընդդիմությունը բանը մանդատները վայր դրեց։ Մի բան տվեք աշխարհին, որ ասի, մենք էլ դա օգտագործենք դատի տալու ժամանակ, ասենք են, ապա ջան, էսի միակողմանի անօրինական որոշումը, չկա խորհրդարան, չկա վարչապետ։ Եթե չկա վարչապետ, ոնց կա, եթե չկա խորհրդարան, վարչապետը ում շուննա որ բան ստորագրի։ Հասկանում եք, արա այ Արծվիկ Մինասյաններ ընդեղ, չգիտեմ ելով կա լստած, այ Զիբիլանոց։ Դուք հասկանում եք, որ դուք հիմա Նիկոլի ձեռերն եք, Նիկոլի մատները, որով գրիչա բռնում, որով ստորագրում է։ Դուք հասկանում եք, այս աղբանոց դուք Նիկոլի մատերն եք, որով ինքը գրիչա բռնում։ Սենց հավաքվեք, գնացեք, ամենակոպիտ ձևերով այդ ընդդիմությունը կանչեք ներքև։ Քոչերան են զիբիլիստ տղուց սկսած։ Այն բոլորին ասեք արեք ստեղ այ անբարոյականի զավակներ, դուք ինչքան պիտի Նիկոլին պահեք իշխանության, որ սա ինչ ուզենա անի։ Իրանք պետք է ասեն, մենք չենք պահում։ Դու չես պահում, այ անառակի ծնունդ հենց հիմա հանես ի վառի ստեղ, հրաժարական տու կամերայի առաջ։ Ես այդ ցույց տամ, ասեմ ընկեր աշխարհ, ընկեր չգիտեմ, չկա, Հայաստանում էլ խորհրդարան չկա, ինքը չի կարա բան ստորագրի։ Եթե Հայաստանում խորհրդարան չկա, պարլամենտ չկա, այսը պարլամենտական երկիր է, ո՞նց կարող վարչապետը բան ստորագրի։ Ատա գոնե մարդ եղեք, ձեզ բան չի մնացել։ Երկու ցուրտ ձմեռա ձեզ մնացել, բայց երկիր այդ տականքներ։ Ես ԿՊ-ին բան չեմ ասում, դրանք պասպորտով անառակի ծնունդ են, ծերից ծեր, հատուկ ընտրված, հատուկ սելեկցիա անցած, անառակների ծնունդ են դրանք, ծերից ծեր։ Ոչ մեկ չգիտի, հերնովա, մերնովա, իրանք հետ չգիտեն, հերն էլ չգիտի մերնովա։ Այսինքն մերն էլ չգիտի երեխու հերնովա իրականում։ Այս կարգի առաջացած են իրանք պատահական։ Դրանց բան չեմ ասեմ, այդ ընդդիմությանը, որ դրանցից շատ չեն տարբերվում, կանչեք ասեք, այստեղ հենց հիմա, եթե դու Նիկոլի ծնունդ չես, եթե դու Նիկոլին համաձայն չես, դիրա մանդատը գնա գրողի ծոցը։ Կարող է 600,000 աշխատաբարձա իմ համար հայրենիքից կարևոր է։ Այդտենց է ստացվում փաստացի։
Այս էլ է եկեղեցին է։ Հիմա ուզում եմ հարցնեմ ես բարձախմբին։ Վաղը որ Հայաստան չեղավ։ Ձեզ ինչի է թվում, թե թուրքերը թողելու են ես եկեղեցի մնա։ Ղարաբաղում, Արցախում քանի եկեղեցի է մնացել։ Հարց եմ տալի։ Այդ բան չի, պարտադիր չի, որ դուք էլի կմնաք։ Դուք մնացել եք արաբների ժամանակ, մոնղոլ թաթարների ժամանակ, սուլթանի ժամանակ, դուք միշտ մնացել եք։ Բայց ասեմ ձեզ, հիմա պարտադիր չի, որ մնացել։ Հիշում եք այդ բանը, քահանային ծեծելու տեսարանը։ Ձեզ ով է բան երաշխիք տվել, որ դուք ադակ Հայաստանը հանձնեք ու ձեզ ձերտվող չի լինելու։ Ձեր գանձերին, ձեր բիզնեսին ձերտվող չի լինելու։ Ով։ Պուտինը։ Պուտինը սիրիացիներին էլ է խոստացել։ Ալևիները Սիրիայում ապրում էին թագավորի նման, նույնիսկ եթե իշխանության չէին, բայց իրանք ապահով էին, իրանք ձերտվող չկար։ Պուտինը իրանց էլ էր խոստացել։ Բացի դա, սանստեն եք։ Եվ այսպես, ադմինիստրացիան Տրամպի փակել են ծրագիրը, որոնք Ուկրաինայից գոռացված երեխեքը բան են անում, վերահսկվում էին, ով ոչ տեղը բան են անում, էլի, տղեկ էին անում։ Հանելա։ Պատկերացնում եք, այսինքն սա քրեական գործ է, չէ՞։ Պուտինին դատում են այս հոդվածով։ Պուտինի վրա քրեական գործ է, այս հոդվածով, որ երեխեք առևանգ է, սա ցեղասպան է։ Ինչ տարբերություն։ Ինչ տարբերություն Պուտինի եւ Թայլանդի մեջ։ Հիմա Թրամփը այդ հանցագործությունների հետքերը թաղում է, վերացնում է։ Այսքան օգնել է Ամերիկան բանին, ուկրաինացիներին, որ հիմա այս երեխեքի ծնողները եւ ուկրաինացիները սկսեն ատել Թրամփի, պետք է ասեն ուկրաինացի բան ուրացող են։ Այսօրվա Թրամփին պաշտպանողները իմ համար նույնն է, ինչ Նիկոլին պաշտպանողները։ Ես իմ համար մեկ է, գիտեք, դուք հանրապետական եք, դեմոկրատ եք, ես իմ համար աշխարհը սև ու սպիտակ չի։ Հա? Այս հանցագործը ուզում է դեմոկրատ լիներ, ուզում է հանրապետական լիներ, ինքը հանցագործ է։ Սա կատարված հանցագործությունների հետքերն է թաքցնում եւ այդ ամեն ինչը կորցնում է, բաղ այս գողացած երեխեքու ծնողները չեն իմանալու իրանց տարած երեխեն ուրա։ Սա նպաստում է այդ հանցագործության կոծկմանը։ Այսօր ես եմ ասում, այս մարդու վրա հույս դնել, որ աշխարհում կարգ է կանոն լինելու, եւ մենք էլ կարանք ինչ-որ մեկի վրա հույս դնենք, չգիտեմ ինչ կարգի խելքի պետք է լինի։ Սա Թուրքիան է։ Էրդողանի քաղաքական հակառակորդին էսուր բանտարկել են։ Ժողովուրդը դուրս նա տեսնում եք։ Ու սա արդեն հետևանքներն է։ Տնտեսական։ Մի անգամից։ Տնտեսությունը լրիվ անկում է։ Տեղից էլ մի բան չէր։ Թուրքիայի որպես պետություն կազմալուծվելը շատ ռեալիստական է հիմա։ Կարող ավելի շուտ կազմալուծվի, քան Ռուսաստանը։ Էլ չեմ ասում, եթե իհարկե Էրդողանը կարողանա սատակից դուրս գալ։ Ես չեմ ուզում հույսս դնեմ, որ մենք ասենք պետք է տենանք Թուրքիան ոնց է քանդվում, մենք պետք թե չէ։ Դա իմ համար բան չի։ Ոնց ասեմ, չեմ կարող հույսս դրա վրա դնեմ։ Ու ասեմ նույնիսկ եթե Թուրքիան քանդվի, Ռուսաստանը քանդվի, Ադրբեջանը քանդվի, դա դեռ չի նշանակում, որ Հայաստանը պետություն է դառնալու։ Որտեղ Հայաստանը պետություն դառնալու համար քաղաքացին պետք է հասկանա, որ պետությունը իրանն է։ Ինքը պետք է մարդու նման ապրի։ Ինքը պետք է իր ընտրածին վերաբերվի այնց ոնց որ աշխատող։ Ինքը չի կարա այդ սևազգեսների նման պիղծ լինի, հա? Ամեն ինչին համաձայն, ամեն ինչին sense բան։ Այսօր իմ փողը կա, պաշտոնս կա, հա, ես կարամ ամենանվիրական բաներից խոսամ, հավատի մասին է խոսքը,
միաժամանակ թքած ունենամ դրա վրա, ու անցնեմ ամեն ինչի վրայով։ Ու ունենամ նաև պետություն։ Չի լինում, դա մնամ ասում։ Իմ համար շատ ավելի կարևոր է ոչ թե Թուրքիայի քանդվելը, Ռուսաստանի, Ադրբեջանի կործանումը, չէ։ Իմ համար հայ մարդու ինքին վերադառնալն է կարևոր, որովհետև եթե դա պատահեց, մնացածը հետևանքներ է։ Ինձ ոչ Ռուսաստանն է վախացնում, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը։ Չինք ինձ չեն վախացնում, բացարձակապես բոլորի պատասխանը կա։ Եթե կա հայ մարդ, արժանապատիվ հայ մարդ, ամեն ինչի պատասխանը կա։ Եթե չէ, նույնիսկ այդ երկրները բանից գլոբուսի վրա էս մեծանան, մեծ դա ոչի բան չի տալու։ Տրամպը նաև ձերբակալեց Պուտինի ամենաբոխերին թշնամուն, Գարի Կասպարովին, FSB-ը մտել, ՖԲՌ-ը մտել ձերբակալել էս մարդուն։ Ինքը ամենաուժեղ օպոզիցիաներն էր դրսում, կան տալիա դրսում ապրում։ Տրամպը լրիվ իրականացնում է Պուտինի բոլոր ցանկությունները, բոլոր աշխարհը եւ Ամերիկան վերացնելու մասով։ Բայց այսպես էլ կա, ես հիշում եմ, որ նոր է եկել Ամերիկա, ասում է, եթե առավոտ դու արթնանում ես, մտածում ես ձվածեղ ուտես թե բան, չգիտեմ, ասենք ուրիշ բան, ինչ են, բանի անունը չէ հիշեմ։ Բեկոն, ուզում ես ձվածեղ ուտես թե բեկոն, դա արդեն քաղաքականություն է։ Ես այն ժամանակ դա իհարկե տենց է, բայց մտածում եմ լավ հումոր է։ Չէ, բայց դա միայն լավ հումոր չի։ Տեսլաները վառում են։ Եվ փողոցում, եւ դիլերներում։ Ժողովուրդը քաղաքականություն է իրականացում։ Դա ոչ միայն ինքը ընտրում է բեկոն ուտի թե ձվածեղ, հա? Նաեւ ինչ քշի, եւ ինչ քշի եւ ինչ վառի։ Ինքը կարող է չի կարողանում մի օրվա մեջ քաղաքականություն փոխել, բայց սա իր պայքարի ձևն է։ Ամեն օր sense բան կա։ Հենց Տրամպի շենքի մոտ։ Այսօր մի ամբողջ բան էին, Տեսլայի դիլեր էին վառել։ Նայեք, սա նայեք։ We had a great call. It lasted almost 2 hours. Talked about a lot of things and toward getting it to peace. Վերջապես կայացավ Տրամփ-Պուտին խոսակցությունը, որին երազում էր Տրամպը, պատկերացնում եք աշխարհի ամենահզոր երկրի ղեկավարը երազում էր խոսալ աշխարհի հանցագործ ամենապուճուր տնտեսությունով, միաժամանակ հանցագործ երկրի ղեկավարի հետ։ Ով ինչ ուզում ասի։ Սա անվորում սա ոչ թե գործակալի պահվածք է, սա անենց գործակալի պահվածք է, որը թքած ունենա, որ ինքը բացահայտվում է։ Այս պահվածքն է սա։ Խոսակցություն ունեցել, վստահ լինելով ինչ-որ բան ապարտադրելու, իհարկե Պուտինը իր աշխատողի վրա թքած ունենա, այս խոսակցությունից հետո ռմբակոծել է ինչքան պետք է։ Իր պայմաններն առաջ տարել թքած ունենա իր աշխատողի, հա, Տրամպի առաջարկների վրա, ու ինքը sense խոսում է։ Մենք շատ լավ խոսակցություն ունեցանք, Ամերիկան շատ վատ վիճակի մեջ է եւ դրանից շատ վատ վիճակի մեջ է ամբողջ աշխարհը։ Ես ում եմ սայենք նայենք։ Գերմանիայի պաշտպանության նախարարությունն է պատասխանել Պուտինին ու միանգամից որոշում են ընդունում, որ բյուջետ ինչքան փող պետք է Գերմանիայի անվտանգության համար, զինվելու համար հատկացվելու է։ Վերջ էլ իրանք ոչի բանի չեն սպասում, իրանք շատ լավ հասկանում են։ Աշխարհը նոր բան ունի, նոր ձև ունի արդեն, նոր ձևաչափ է։ Իրենք հիմա կռիվ են տալու ոչ միայն ռուսների դեմ, ոչ միայն Չինաստանի դեմ, նաև ինչ որտեղ այլև Ամերիկայի դեմ։ Որ Ամերիկան դառնում է բառացի ռուսների պաշտպան։ Այսինքն ոչ թե Ամերիկան հարձակվելու է Եվրոպայի վրա, չէ, ուղղակի Ամերիկան այն ինչ որ մատակարարում է իրենց ինֆորմացիա, չէ՞ որ իրանք ինֆորմացիա են փոխանակվում, հետախուզական կապեր, դիրքավորում, ուժեր, համատեղ զորավարժություններ են անում։ Վերջ, դա չի լինելու, եթե դա է լավ, դա լինելու է ռուսների օգտին։ Հիմա եվրոպական երկրները հասկացել են բան, ի տարբերություն մեզ հայերից, լինելով ապահով Եվրոպայում, հասկացել են բան, հիմա պետք է զինվել։ Եվ արդեն Գերմանիայի Բունդեստագը որոշումը կայացրել է եւ ընդունել է։ Ոնց պետք է։ Այսպեսի մի բան կար այսօր։
I want to ask you about Justice Roberts' comments today. It's unusual for Justice Roberts to get involved in political discussions, but this talk about impeachment caused him to feel that he had to say something. Tell me a little bit more about this. Մի խոսքով ես ամբողջ տեսանյութան մասին է, որ Թրամփը ստեղծել է մի իրավիճակ, որ երբևէ չի եղել պատմության մեջ ամբողջ Ամերիկայի Միացյալ Նահանգների, որ որևէ նախագահ այս աստիճան տարօրեր օրենքները, որ նախագահը պատճառ դառնա Ամերիկայի Միացյալ Նահանգներում սահմանադրական կարգի խախտումի, որ նախագահը ինքը դառնար առաջի սպառնալիքը սահմանադրության համար։ Սա որ ամբողջ Ամերիկայի պատմության մեջ sense բան չի եղել, որի հետևանքները շատ վատ է լինելու եւ քաղաքական եւ ամենակարևորը տնտեսական։ Ես ինչեմ ասում, չեմ կարևորում նաեւ տնտեսականը, որովհետեւ տնտեսականը բերում է իր հետևից նաեւ էլի քաղաքականը։ Դեպի Ամերիկան տնտեսապես անկապ դա նշանակում է դեռ միանգամից տեղաբացում հսկայական Չինաստանի համար, հա, որն էլ իր խաղի կանոններ ունի։ Չինաստանն է երկիրն է, որտեղ մարդիկ սկաների տակ են ապրում, գիտեք։ Չինաստանն է երկիրն է, որտեղ մարդը ոչ մի իրավունքներ չունի, բացարձակապես ասում, սկաների տակ է ապրում։ Իր բոլոր քայլերը հետևում է։ Մարդը այնտեղ բաները աչոկներ ունի, պոինտներով է ապրում։ Կարմիր լույսի տակով անցավ, չանցավ, հերթ կանգնեց, չկանգնեց, այսինքն բոլորի կյանքը բանով, դեմքով վերահսկվում է, մարդու ամբողջ օրը ինչ է արել, ինչ է կերել, որտեղ է եղել, ինքը ոնց քայլեց, արագ գնաց, դանդաղ գնաց, այսինքն մի հատ այսպես վիճակա տոտալ վերահսկում է։ Ամերիկայի թուլանալը, ես հələ չեմ ասում Ռուսաստանի այլանդակություններն ինչա կատարվելու տարածաշրջանում, մեր տարածաշրջանում, Ուկրաինայում եւ աշխարհով մեկ։ Հետն գալիս է նաեւ Չինաստանը։ Ասում մենք կարող կանգնենք մի իրավիճակի, որտեղ շատ բաց մարդ անձնական կյանք չունենա, նույնիսկ անձնական գաղտնիք չունենա, անձնական կյանք, ազատություն, որն ամենանվիրական բանն է, որովհետև դիկտատորական ռեժիմները մարդուն կարողանում են մի ձև մենակ կառավարեն վախով, իսկ վախը ամենաազդեցիկ մեթոդն է, երբ մարդը վախեցած, երբ որ ինքը գիտի, որ ամեն իր քայլը հետևում է գորանցված է։ Հա, դա արհեստական sense իր վրա սեղմում է, հոգեբանորեն, ամեն ինչով։ Ինքը գիտի գնալու տեղ չունի, փախնելու չի։ Ինքը ազատ չի, վերջ։ Հենց որ այս վիճակը շատ վատ է։ Էլ չեմ ասում ինչ վիճակի է դառնալու Հայաստանը։ Չէ՞ որ մենք հələ Չինաստան ենք ասում, բայց մենք կողք Ադրբեջան ու Թուրքիա ունենք։ Ես վերջապես ուզում եմ մեր հայրենակիցներին մեկ ու բառ ասենք ու Ան հանեք շպրտեք դուրս, որ ամեն ինչ նորմալանա։ Հա դե թող ինքն էլ վճարի մեր փոխարեն, պալատներում ապրում է խուժան այլանդակ, գեղցին։ Վարչապետին եմ ասում ես։ Հա, իրա գեղը իջեմանը թողնա, իր անճոռնի բերանով, ծուռատամներով խուժան ջեդինը մտնել։ Սրան Համաձայն ենք։ Տրանսպորտը շատ վատ են արել, որ թանկացրել են, դա սխալ է։ Ես գտնում եմ, որ 100 դրամը դա բավական է, հլա մի բան էլ ավել է, քանի որ նորմալ մարդիկ են հաշվարկում անում, գիտնականներ, մարդիկ, ովքեր էկոնոմիկայից ամեն ինչից հասկանում են, հաշվարկել են, որ նստում է ընդամենը 60 դրամ, 40 դրամն էլ պետություն, քեզ փեշքեշ, ինչ ուզում ես, էդ էլ արա, ուզում ես նոր ավտոբուս գնի, ուզում ես նոր ինչ այս կանգառներ վերանորոգի, ինչ եք խաբում ժողովրդին։ Ժողովուրդը պետք է հասկանա, որ չպետք է խաբված լինի։ Միևնույն է, այսօր 150 դարձրեցին, վաղը միևնույն է 300 են դարձնելու։ Եթե չբարձրանա, կվերադառնան նախկին գազելները։ Այ մարդ, նախկին գազելները, նորից եմ կրկնում, գազելները դա սեփականատերեր ուներ։ Կարելի է հաշվել, որ էժան տաքսի ա եղել մեր համար։ Էժան տաքսի չենք տվել 1000 դրամ, տվել ենք 100 դրամ է տաքսիի համար։ Սեփականատերը ինչ գին ուզեցել է, այն էլ գրել է։ Իսկ հիմա պետությունը առել է այս ավտոբուսները մեր հաշվին, մեր վրա էլ ուզում է վաճառել, հələ մի հատ էլ գերշահույթ։ Աշխարհի ոչ մի
պետությունը այս ավտոբուսները չի արել, դրանք բոլորը նվեր են եւ ինչպես ասեց Արամ Սարգսյանի կուսակցության ղեկավարը բանում, քաղաքապետարանում երեք անի ազգանունը չեմ հիշում երականել չի, ժողովուրդը տվել է մեզ, քվե, մենք իրա ուզածն ենք անում։ Ասա ժողովուրդ ջան, գյումրեցիներ ջան, դուք հիմա ընտրության առաջ եք կանգնած։ Տեսեմ դուք այդ տականքին էլի ձենեք տալու, որ հետո ձեզ ասեն, գյումրեցի ջան, տվել ես մեզ ձեն, տվել ես, չէ, ինչ ուզենք անելու ենք։ Ատենց էլ անելու են։ Ինչ ուզենք անելու ենք, ուզում եք թուրքը գա նստից է, ուզենք թուրքը գա տներից ձեզ կհանի։ Ինչ ուզենք, հա, ասում եմ, էական չի մեր հետ ինչ կանենք, կարևորը առավտուր անենք, առավտուր։ Հիմա սա զեն տալու եք, թե չէ։ Մեր ժողովրդի լավ որակներին ես շատ եմ հավանում, շատ եմ հավատում, անկեղծ եմ ասում։ Երևի ես իրա զավակն եմ դրա համար։ Բայց Գյումրի ընտրությունները շատ բաներ ցույց կտա։ Ոչ թե նրանով թե որ ուժը կանցնի, թե որ ուժը ինչքան զենք ստանա, ինչքան մարդ կմասնակցի, ում կտա, ինչ կտա։ Ես նայում եմ Վարդանիկ Ղուկասյանի կողքերով վազվզողներին, այն մնացած տականքների կողքով վազվզողների, ես մտածում եմ, որ այդ վազվզողները իրավունք չունեն, պետություն ունեն, պետք է թուրքը գա, մտնի, սենց անցնի գնա, վատը նա է, որ դրա կողք նաև մենք ենք ապրում, այն վատը դա է։ Բայց եթե մենք լինենք փոքրամասնություն, ցույց տա պատմությունը, որ մենք փոքրամասնություն ենք, նշանակում է ճակատագիրը ապահոված է, վատ իմաստով ապահոված է։ Դες որ տեսնենք այս Գյումրիում ինչ է կատարվելու։ Իմ համար սա շատ կարևոր է, որ ես հասկանամ արժի, որ ես շարունակեմ ազգիս հավատալ, ինքս ինձ հավատալ, մտածեմ տեսակս վերացած չի։ Տեսակս վերացած չի, ասենք մսրամելիքը չի հաղթել իմ ազգին։ Իմ համար կարևոր է դա։ Հա, որ բոլորը չեն, որ Նիկոլա Ծին են, մարդել կա։ Իմ համար սա շատ կարևոր է ընտրությունները։ Տեսնենք ինչ կկատարվի Գյումրիում։ Իսկ ինչ վերաբերում է Վարդանի, ես վաղը կաշխատեմ անպայման իր հետ խոսել, հենց ես խոսացի, ձեզ տեղեկացնեմ ինչ է իրան պետք, ինչ է ասում, մի խոսքով։ Եթե մանրամասներ կա, անպայման հետևեք ալիքին, ես ձեզ կտեղեկացնեմ ամեն ինչի մասին։ Լավ մնացեք։ Այսօր համար այսքանը։